մեր երեխաները ցանկանում են խոսք ունեն ասելու, չնայած որ ուսուցիչները արգելել են երեխաներին խառնվել նմանատիպ իրավիճակներին, բոլորն են ուզում խոսել, բայց ուսուցիչներից փոքրինչ քաշվում են, որ արտահայտվեն, բայց մենք ունենք մի քիչ ավելի խիզախներ, որ չեն կարողանում զսպեն իրենց, ուզում են անպայման իրենց խոսքը ասել, խնդրում եմ իրենց էլ լսեք։ Մեր սրտով չի ընդհանրապես այս իրավիճակը, աշակերտների կարծիքը ընդհանրապես հաշվի չի առնվում, բոլորը հուզված են ու ըստ պահի դրության ոչ մի արդեն պուշկինական դարձած անձ չի պատրաստվում ոտք դնի այս դպրոց, քանի դեռ դպրոցը Նատալիա Գարեևնայի պատասխանատվության տակ չի։ Իսկ ինչու չեք ուզում նոր տնօրեն ունենաք։ Ինչն էր ձեզ ավելի շատ նախկին տնօրենի մեջ դուր գալիս, որ հիմա Միջավայրին արդեն սովոր եմ։ Նատալիա Գարևնան շատ ճիշտ արդյունքներ է թողել այս դպրոցի վրա ու շատ ճիշտ կառավարել է դպրոցը։ 7-րդ դասարան եմ սովորում։ Հա, բոլոր դասարանցիներս նույն կարծիքին են ու ոչ մեկը չենք պատրաստվում այս դպրոցում ոտք դնել, մինչև դեռ Նատալիա Գարևնան այստեղ չի։ Աբրամյան Ալեքսանդրա։ Շատ լավ, դուք եկեք այստեղ խոսենք։ Ներողություն, մենք երեխաների իրավունքները չենք ոտնահարել։ Ծնողի համաձայնություն նախ ասել է, որ ուզում են խոսել, եթե Ժամը դուք ունեք 7-ին։ ցանկություն, եկեք ասեք։ Մենք Եկեք դրա ասենք։ համար խնդրել ենք, Եկեք որ շատ երեխաների կուլտուրական։ Եկեք, այս ամեն ինչը շատ լուրջ հարց է։ Եկեք ժամը 7-ին այսօր հավաքվենք Պուշկինի անվան դպրոցում։ Բալիկներ ջան, սիրելիներս, մենք ծնողներով ձեր կողքին ենք, ձեր իրավունքներն ենք պաշտպանելու, դրա համար լրատվականներին հրավիրում ենք ստեղ։ Չեք քաղաքականացնում այս հարցը, եւ երեխան առանց ծնողի իրավունք չունի ինտերվյու տալ։ Ցանկացած երեխա, եթե ունի խոսք ասելու, գուցե հուզվելու, անպայման իր կողքին պետք է լինի գոնե մեկ ծնող։ Ես դրա համար խնդրում եմ ժամը 7-ին, քանի որ այսօր հիմա շատ քիչ կլինի կամ շատ կլինի, եկեք այդպես անենք, որ բոլոր ծնողներս կուլտուրական մենք գալիս ենք եւ բալիկները մեր իմանան, որ մենք ուզում ենք իրենք տեսնեն, որ մեր երկրում կա արդարություն, մենք ուզում ենք անկեղծ, բարձրաձայն լսենք նրա մասին, թե ինչի են տնօրենին աշխատանքից հեռացնում եւ ինչ է լինելու այս մեր սիրելի դպրոցի ապագան։ Նորից եմ կրկնում, ես ինքս դպրոցի շրջանավարտ եմ, ես չէ, մեր երեխաների իրավունքները մենք չենք թողի, որ ոտնահարվեն։ Դրա համար ձեր բոլորի ծնողները այստեղ են, հիմա շատերը աշխատանքի են, ժամը 7-ին մենք կլինենք Պուշկինի անվան դպրոցում, բոլոր լրատվականներին սպասում ենք, կհուզվենք իրար հետ, կխոսենք իրար հետ եւ նորից եմ կրկնում, մենք հրավիրում ենք նախարարին, տիկին Ժաննա Անդրեասյանին եւ քաղաքապետին, հարգելի Տիգրան Ավինյանին, մեր դպրոցի շրջանավարտին, իրար հետ դիալոգի մտնելու, խոսելու, որ մեր երեխաները իմանան, որ իրենք են իրենց ապագան կերտում, իրենք եւ իրանց ժամը 7-ին։ Հրավիրում եք ԿԿՄՍ նախարարին եւ քաղաքապետին ծնողների ներկայությամբ, Այո, մենք ուզում ենք զրուցենք, այո, գուցե հրավիրենք այստեղ խոսենք, որ մեր երեխաները հասկանան, որ կա արդարություն, կամ հեռուստաընկերությունների միջոցով, կամ այստեղ բոլորիս ներկայությամբ, մենք չենք ուզում, որ դա լինի փակ դռների հետևում 5 կամ 10 հոգու համար։ Դրա համար մենք սպասում ենք բոլորին ժամը 7-ին այստեղ։ Այդ դեպքում ամեն երեխա կկարողանա իր սրտի խոսքը ասել, իր սերը արտահայտել դեպի դպրոց, դեպի տնօրեն, բայց անպայման ծնողի ներկայությամբ։ Եթերում ենք մի հավելում, մենք ծնողի թույլտվությամբ էինք Այո, ես չեմ կասկածում։ Այո։ Եվ մի ճշտող հարց, հա, քաղաքապետարանից իմացանք, որ պաշտոնյաներ են եղել։ Դուք հանդիպել եք նրանց հետ։ Մենք հանդիպել ենք, ես չեմ կարող ասել, ներկայացան ավագանիներ, մենք նորից ենք կրկնում, կարող է տարբեր ֆրակցիաներից այսօր մարդիկ գան, ուզենան քաղաքականացնեն այս հարցը, մենք թույլ չենք տա, որովհետև ես կրկնում եմ, Պուշկինի անվան հիմնական դպրոցը եղել է միշտ առանձին հանրապետություն հանրապետությունում։ Ճիշտ չեմ ասում, երեխեք։ Մենք քաղաքական ոչ մի ֆրակցիայից չենք։ Ստեղ սովորել են բոլոր նախագահների, բոլոր նախարարների, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ եւ ապագա բոլորի երեխաները, թոռները եւ նաեւ քաղաքապետի գուցե, ես հիմա չեմ, բժիշկների, դասախոսների, ես ինքս եմ դասախոս։ Մենք բոլորս այս հարկի տակ ունենք մի քանի կանոն։ Մենք այստեղ չենք խոսում քաղաքականությունից, մենք այստեղ չենք խոսում այն բաներից, որը կարող է ինչ-որ մեկին վիրավորի։ Դրա համար 30 տարվա ավարտած մարդիկ մինչև այսօրը ընկերություն են անում եւ մի զանգով բոլորը հավաքվում են եւ եթե պետք լինի վերջում քոչարի կպարենք եւ մեր դպրոցի տնօրենին մենք պահանջում ենք պահել իր տեղում, որովհետև դա կատաստրոֆա է երեխաների համար։ Մենք մայիս ամսին ենք, հա, մայիս ամսում ենք գտնվում, շրջանավարտներ ունենք, ունենք հանդեսներ, ունենք քննություններ եւ մենք թույլ չենք տա առանց ծնողի իմացության եւ առանց երեխային, որտեւ մեր երեխաները հասուն են եւ ապրում են ազատ անկախ Հայաստանում։ Մենք ուզում ենք մեր երեխաները դաստիարակվեն այսպես, բաց տեքստով։ Մենք սպասում ենք մեր պաշտոնյաներից որոշման հրապարակման, ձայնագրության հրապարակման եւ քվեարկության։ Մենք ուզում ենք իմանանք ով է քվեարկել մեր տնօրենի դեմ, մենք ուզում ենք իմանանք ով է քվեարկել մեր տնօրենի կողմ, եւ այդ ամբողջը ես ուզում եմ լինի ոչ թե իմ անունից, այլ բոլոր ծնողների, բոլոր բալիկների կողմից։ Մենք բոլորով այստեղ ենք լինելու, չենք քաղաքականացնում, հրավիրում ենք բոլոր նախագահների, բոլոր նախարարների, 96 թվին եմ ես դպրոցը ավարտել, բոլորին հրավիրում ենք ստեղ, անկախության օրվանից ստեղծված այս մթնոլորտը, որը պահել է Պուշկինի դպրոցի տնօրենությունը, հրավիրում ենք այստեղ բոլորի մոտ պարզաբանելու, թե ինչի այս տնօրենը չի լինելու, որտեղ մենք մեր երեխաների մոտ պատասխանատու ենք։ Եթե նույնիսկ դասատու է դպրոցը լքում, ես որպես ծնող պատասխանատու եմ, մենք հարկատու ենք, մենք հարկեր ենք վճարում, այս դպրոցը պահում է ծնողները, հարկ վճարող ծնողները, եւ մենք պահանջում ենք մեր հարկերի դիմաց մենք գոնե հարգվենք այնքանով, որ տեղյակ լինենք, մեր բալիկները իմանան, ինչի իրենց սիրելի տնօրենը, օրինակ, այսօրվանից չի հաճախում դպրոց։ Այո, այո։ Դեռ ոչ մի բան։ Ոչ մի պարզաբանում, համենայն դեպս ես որպես ծնող կոմիտե տեղյակ չեմ, դրա համար ուզում եմ, որ դա լինի հրապարակորեն, շատ կուլտուրական, կխնդրեմ բոլոր ծնողներին, երեխաներին հնարավորինս չափ չբերել, մենք ծնողներով իրենց իրավունքները կպաշտպանենք, մենք ծնողներով կսպասենք պաշտոնյա տարբեր մարդկանց, այն դպրոցի շրջանավարտներին, որոնք 96 կամ 91 թվականից ինչ որ պաշտոնների են եղել, թող գան իրար հետ, իրավաբաններին, մարդու իրավունքների պաշտպանին, բոլորին հրավիրում ենք ստեղ, բոլորս իրար հետ պաշտպանենք մեր դպրոցը։ Տեսնենք, գուցե մեկ անգամ «Дружба спасёт мир», մեր Պուշկինի դպրոցի մթնոլորտ պահող երեխեքը կարողանան իրենց իրավունքները պաշտպանել։ Մերսի շատ։ Ներողություն, իսկ տնօրենը ում ազատել են, ինչքան ժամանակ է, ինչ ղեկավարում էր դպրոցը։ 12 տարի։ Ես ավարտել եմ դպրոցը շատ տարիներ առաջ, ավարտել եմ Նատալիա Գարիևնայի հետ, 30 տարի առաջ երևի, 12 տարի Նատալիա Գարիևնան այս դպրոցի տնօրեն է։ Այս դպրոցին աջակցել են ոչ միայն քաղաքապետարանը, այս դպրոցին աջակցել են մեր շրջանավարտները։ Ստեղ ամեն սենյակ վերանորոգել է շատ դժվար տարիներին, մութ ու ցուրտ տարիներին, թող երեխեքն է իմանան, շրջանավարտները։ Այս դպրոցը ներկվել է շրջանավարտների կողմից։ Մեր սանհանգույցները վերանորոգվել են շրջանավարտների կողմից։ Մեր տնօրենը ամեն ինչ արել է, որ մեր դպրոցում այնպիսի գեղեցիկ մթնոլորտ լինի։ Հանձնել է բոլոր քննությունները, ինչքան գիտեմ, ինչքանով որ ես տեղյակ եմ։ Անցել է ակրեդիտացիա։ Այս դպրոցի տնօրենը այնպես է կազմավորվել մեր դպրոցի աշխատանքը, որ այս դպրոցում չկա դրամահավաք, այս դպրոցում չկա ոչ մի անօրինական բան։ Մենք բոլորս սովորում ենք անվճար դպրոցում եւ այս պայմաններով դպրոց պետք է շատ ման գալ, որ գտնել։ Ես ուղղակի, это мой призыв всех выпускников, всех родителей։ Մենք երեք լեզու տիրապետող երեխաներ ենք, հա, ավարտել ենք դպրոցը 96 թվականին եւ էլի ավարտում ենք, առանց պարապելու ընդունվել ենք պետական եւ տարբեր միջազգային բուհեր, եւ ես ուզում եմ այս մթնոլորտը, որը Նատալիա Գարիևնան պահել է, մենք շարունակենք պահել, որովհետեւ այս դպրոցը պետք է ղեկավարի անպայման Պուշկինի դպրոց ավարտած անձ, հավատացեք, որովհետեւ այն արժեքները, որը ունի Պուշկինի դպրոցը, շատ դպրոցներին չեմ ուզում նեղացնել, բայց մենք ունենք մեր հանրապետությունը հանրապետության մեջ, մեր գաղտնիքները, մենք գիտենք, կարող է գուցե մեր դպրոցում եղել են վատ սովորող երեխաներ, բայց իրանք սովորել են ամենակարևորը՝ մարդ լինել, գրագետ լինել, կարդացած լինել եւ ինչը ամենակարևորը, 30 տարի դպրոց ավարտելուց հետո ընկերություն անել։ Մեր ծնող կոմիտեները բոլորս իրար հետ ընկերություն ենք անում։ Ես այսօր ծանոթացա շատ նոր ծնողների հետ, միասնական այսպիսի ստորագրահավաք պահելու մեր տնօրենին, ես չգիտեմ, ես կարծում եմ ոչ մի համալսարանում, նույնիսկ Հարվարդում դուք չեք գտնի, սա մի մասն է, 5%-ն է, 1000-ից ավել ծնող, 1000-ից ավել երեխա պահանջում են, որ իրենց անպայման բացատրություն տան, որովհետև մենք շատ ենք սիրում մեր դպրոցը, մենք տարբերվում ենք, Պուշկինիցը տարբերվում է եւ Նատալիա Գարիևնան այն տնօրենն է, որը լավագույն շրջանավարտն է, որը առանց պարապելու իմ հետ միասին ընդունվել է իրավաբանական Երևանի պետական համալսարան, ամերիկյան համալսարանն է ավարտված, բոլոր դասատուները անխտիր, կրթված, մակարդակով եւ այդ ամբողջ, այսպես ասած, կաստյակը, այս ամբողջ մակարդակով անձնակազմը մենք պատրաստ ենք պահել, պատրաստ են պահել այս բալիկները, այս ծնողները։ Մենք սպասում ենք պատճառի, մենք ուզում ենք բացահայտում, ոչ մի բան։ Ես խոսակցության չեմ հավատում, երեխեք ջան, ես 30 տարի առաջ ավարտել եմ այս դպրոցը, ես երևանցի աղջիկ եմ, երևանկա եմ, եւ ես երբեք ասեկոսներով կարծիք չեմ կազմում, իմ համար ինֆորմացիան թղթի վրա է կամ իմ լսելով։ Ես հավատում եմ նրան, ինչ է լսում է իմ ականջները։ Դրա համար մեր հարգելի պաշտոնյաներին եւս մի անգամ հրավիրում եմ այսօր ժամը 7-ին այստեղ, որովհետեւ ես ասեկոսներին չեմ հավատում։ Մեկը ասում է արդեն կա որոշում, մեկը ասում է չկա։ Ես երբեք կարծիք չեմ կազմում ոչ ձեր մասին, ոչ ձեր կոլեգայի մասին ասեկոսներով։ Դրա համար ես ասեկոսը չեմ, հա։ Ոչ մի բան չգիտեմ, նույնիսկ փորձում եմ չլսել, չեմ ուզում ծանրաբեռնեմ մեր ծնողներին ավելորդ ինֆորմացիայով։ Մենք ուզում ենք լսել դա պաշտոնյաներից, այն մարդկանցից, որոնք այս որոշումը կայացրել են։ Եվս մի անգամ եմ կրկնում, չեն քաղաքականացնում, սպասում ենք մեր կառավարության պաշտոնյաներին այստեղ, սիրով կընդունենք, ծաղիկներով, ինչպես որ միշտ Պուշկինի դպրոցը արել է։ Մենք հյուրեր ենք ընդունել Պետերբուրգից, Մոսկվայից, արտերկրից, երգել ենք իրենց համար, Պուշկին ենք արտասանել։ Մենք պատրաստ ենք ծնողներով, արտասանենք, երգենք, պարենք իրենց համար, բայց միայն լսենք բացատրություն, ինչի հիման վրա ազատվում է տնօրենը։ Մենք պահանջում ենք, չէ, մենք պահանջում ենք հետ վերադարձի, մենք պահանջում ենք երկրորդ քվեարկությանը, մենք դա նորմալ պրակտիկա է։ Մենք բողոքարկում ենք այս որոշումը, դրա համար սպասում ենք ավելի մեզանից իրավասություն ունեցող մարդկանց, որոնք մեզ կբացատրեն, որ այո, մենք ունենք այդ իրավունքը, որովհետև կարծում եմ, չէ, բալիկներ ջան, ձեր ծնողները ունեն մեր երեխաների իրավունքը պահանջելու եւ պաշտպանելու։ Սպասում ենք ձեզ այսօր ժամը 7-ին։ Ներողություն, մեկ ճշգրտող հարց էլի, քանի որ շատ ինֆորմացիայի չենք տիրապետում։ Գործընթացը ինչպես է տեղի ունեցել, այսինքն դպրոցի տնօրենի պաշտոնավարման ժամկետը ավարտվել է, նոր դպրոցի տնօրեն պետք է նշանակվեր, տեղի է ունեցել քվեարկություն, քվեարկության արդյունքում չի ընտրվել։ Մենք տեղյակ չենք, մենք գիտենք, որ Նատալիա Գարիևնան վերընտրվել է, բայց ասեկոսներով չեմ ուզում ոչ մի ձեզ ինֆորմացիա տրամադրեմ, որտեվ դա իմ կողմից կլինի անգրագիտության գագաթնակետը։ Ես տեղյակ չեմ եւ ոչ մեկ ծնողներից տեղյակ չի։ Մենք այսօր եկել ենք դպրոց, բերել ենք երեխաներին դպրոց եւ իմացել ենք, որ այլևս չունենք տնօրեն։ Նույնիսկ չունենք, այո, մենք նույնիսկ չունենք ժամանակավոր իրեն պաշտոնակատար։ Չունենք։ Մենք պահանջում ենք, քանի որ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, նորից եմ կրկնում, հարկ վճարող ենք, մենք պահանջում ենք, որ գան մեզ բացատրություն տան պատճառը, մեկ, ամենակարևորը, երբ է եղել քվեարկությունը, որտեղ մենք որպես ծնող տեղյակ չենք, ով է այդ քվեարկությանը մասնակցել, եւ մենք ուզում ենք բողոքարկենք այս որոշումը, մեր խնդրանքն է, մենք ուզում ենք մեր Նատալիա Գարիևնան մնա մեր հետ, որովհետև սա կատաստրոֆիկ շրջան է երեխաների համար, շատ ստրեսային, երեխաները այս տարիքում շատ զգայուն են, իրենց ստրեսի ենթարկել ես որպես ծնող չեմ կարող։ Մեր երեխաները շրջանավարտներ են, մեր երեխաները ավարտում են առաջի դասարան, չորրորդ դասարան, ունեն հանդեսներ, քննություններ, եւ ես պահանջում եմ բոլորից գան այստեղ, մեզ օգնեն այս հարցը շատ գրագետ ձևով մենք լուծենք եւ ապացուցենք, որ մեր երկրում կա արդարություն։ Շնորհակալություն։ Պատասխան չստանաք, արդյոք դասադուլ, գործադուլ։ Մենք եթե այսօր օրինակ ձեր խոսքերը չլսեն, մենք պահանջելու ենք, բոլոր ծնողները այսօր անխտիր ասել են, որ իրենք պահանջելու են մինչև վերջ բացատրությանը։ Երկուշաբթի օրը մենք եւս կսպասենք, ծնողներով 8:30 կգանք եւ կսպասենք։ Մեր ժամանակը շատ է, մենք իրոք սպասում ենք, որ այս հարցը շատ բարի ձևով, շատ քաղաքավարի, ինչպես որ Պուշկինի դպրոցում ցանկացած հարց միշտ լուծվել է։ Մերսի բոլորիդ, ժամը 7-ին սպասում եմ։ Ապրեք։ Ալվինա Հովակիմյան։ Ես որպես ծնող կոմիտեի նախագահ։